Ննջես խաղաղությամբ։ Այդ հալանչիներ ու ավազակախմբի արբանյակներ։ Սա է, հա, ձեր հաղթանակի սիմվոլը։ 10 տարի քնել է, ննջել ու ննջելով էլ ինչ փաստաթուղթ ասես չի թողել բանակցային սեղանին իր համաձայնությամբ, կործանելով մեր հայրենիքը։ Շարմազանով եւ մնացածներ։ Դուք այս նկարները տեսնելուց չեք ամաչում։ Այսինքն ինչ եմ ասում։ Երևի դուք էլ շշուկով էիք խոսում, որ հանկարծ քունը չխանգարվի։ 10 տարի առաջ ննջեր խաղաղությամբ։ Մենք չէինք ունենա այսպիսի աղետալի կարգավիճակ։ Ինչ հաղթանակի մասին եք խոսում, երբ որ ըստ պայմանավորվածության պետք է հանձնվեր թշնամուն 5+2 շրջանները, ել չեմ ասում մեղրու միջանցքի մասին։ 30 տարի մենք պարտվել ենք բանակցություններում, մենք միայն մեկ հաղթանակ ենք ունեցել 1992-ից 1994 թվականներին, այն էլ դարձյալ ոչ ճիշտ բանակցությունների հետևանքով լիարժեք հաղթանակ չունեցանք, քանի որ մեր ազատագրաս տարածքները թողեցիք որպես Ադրբեջանի ամբողջական մաս։ Այսօր էլ այդ սխալների հետևանքով վիճարկվում են Սյունիքի մեր ազատագրաս տարածքները՝ Երևան, Կապան, Մեղրի միջպետական ռազմավարական ճանապարհի 21 կիլոմետր հատվածը, Շուրնուխի հարակից գյուղերը։ Դուք եք այս ամենի հեղինակը։ Էս ինչ եք արել, ինչ եք ցանել, որ պտուղները ոչ ուտվում է, ոչ էլ մարսվում։ Առանձների ու չարազների համար պատասխան պիտի տա ձեր հերոսը, Չակերտավոր, և նաև այն երկու հերոս նախագահները։ Դուք եք երկիրը հասցրել այս վիճակի ձեր թեթև ձեռքով, ինչու՞ չէ նաև գիտակցաբար։ Դուք եք դավաճանել ողջ հայությանը։ Դուք եք մեր երկիրը հասցրել ու տարել պարտադրված պատերազմի։ Մեր հերոս նահատակների արյունը ձեր խղճին է։ Դուք սա չեք մարսելու։ Հայրենադավներ, ազգադավներ։ Վիգեն Ծատրյան։Երեք ՖԻՊՄ-ը գրեց, թե քանի անգամ է Սերժ Սարգսյանը գնացել Բադեն-Բադեն և իր հաճույքների համար քանի անգամ է Հայաստանի պետական ինքնաթիռը օգտագործել։ Հոդվածում մի հատված կա, որը դուրս մնաց ուշադրությունից։ 2013 թվականին Սարգսյանը, վերընտրվելով նախագահի պաշտոնում, չխախտելով ավանդույթը, հանգիստ է կրկին անցկացրել է Բադեն-Բադենում։ Նախագահական օդանավը նրան հունիսի 12-ին տարել է գերմանական այս քաղաք։ Ուշագրավ է, որ օդանավը միանգամից չի վերադարձել Երևան, այլ կանգառ է առել Իսպանիայի Բարսելոնա քաղաքում։ Մեկ շաբաթ անց, հունիսի 20-ին, Երևանից պետական օդանավը մեկնել է Բադեն-Բադեն, որտեղից նրան տարել է Վիեննա, նույն օրը կայանալիք Եվրոպական ժողովրդական կուսակցության գագաթնաժողովին, որի ավարտից հետո նույն օրը Սարգսյանին վերադարձրել է Երևան։ Սակայն պաշտոնեական հանդիպումներով խաթարված իր հունիսյան հանգիստը Սարգսյանը շարունակել է մյուս ամիս։ Այսպես, հուլիսի 22-ին պետական օդանավը Սարգսյանին տարել է Բադեն-Բադեն, թողել նրան այնտեղ և տրանզիտային վայրեր չկատարելով Հունաստանի մայրաքաղաք Աթենքում վերադարձել է Երևան։ Եվ ահա, մեզ հաջողվեց պարզել, որ Աթենք վայրեր չկատարել է և Երևան վերադառնալը պատահական չի եղել։ Այս մասին գրում է Armenian News-ը։ Իր արձակուրդը վայելելով Սերժ Սարգսյանը պետական ինքնաթիռն ուղարկում է Աթենք, որտեղ հանգստանալիս են եղել նրա աղջիկը, կինը և փեսան։ Պատկերացրեք Սերժ Սարգսյանի լկտության աստիճանը, երբ նա պետական ինքնաթիռն ուղարկում է, որպեսզի այնտեղ հանգստացող իր ընտանիքին վերադարձեն Երևան, մինչ ինքը Բադեն-Բադենում է։ Չեմ կարծում, թե Սերժոն 16 անգամ Բադեն ու Ցյուրիխ միայն խումար խաղալու կամ էլ քթերը քաշելու համար է գնացել։ Իմ խորին համոզմամբ նա Բադենում և Ցյուրիխի բանկերում իր թալանազն է տեղավորել։ Շատ հնարավոր է նաև, որ այդ քաղաքներում տներ, շենքեր ու բիզնեսներ ունի։ Կառավարական ինքնաթիռն է թալանած փողերն ու այլ արժեքները երկրից դուրս հանելու ամենահուսալի միջոցն է եղել։ Ազգային անվտանգության ծառայությունը, իրավապահ մարմինները, կենտրոնական բանկը պետք է լրջորեն զբաղվեն այս հարցերով։ Դավիթ Ղամբարյան։ Մի պատմություն սկզբի, վերջի ու նոր սպասվող ապագայի մասին։ Ռոբերտ Սեթրակի Քոչարյան մարդը, ում մասին փողոցում, տներում և հանրային վայրերում խոսում էին շշուկով, քանի որ նա հայտնի էր իր պարապեցված շներով, ովքեր չէին խնայում ոչ մեկի։ Իր օրոք բանակը եղել է թալանված, անպաշտպան և անտեսված։ Բանակցային բոլոր գործընթացներում իօքու թշնամու օգտին բանակցած մարդ։ Մարդ ու մորոք եղավ հոկտեմբերի 27 ու մարտի 1, ու մորոք զինվորները օգտագործվում էին իրենց շահերի համար։ Տականք։ Սերժ Ազատի Սարգսյան, մարդ, ով ապրում էր Վարձով,
ով ապրում էր ոչ ազդեցիկ ընտանիքում, եկավ երկրի ղեկավարի պաշտոնին և 10 տարի թալանեց։ Երկիրը, բանակը Հայաստանի Հանրապետության բյուջեն։ Մարդ ու մորոք 800 հեկտար հող զիջվեց թշնամուն, որի մասին հանրությունը իմացավ մի քանի ամիս անց։ Մարդ ու մորոք բանակ չէին գնում պաշտոնյաների որդիները, գումարով ազատում էին յուրաքանչյուրին։ Բանակ էին գնում նրանց փոխարեն վատ առողջ տղաները։ Մարդ, ով թույլ էր տալիս իրեն անել ինչ, ինքն իրեն ցանկանում էր։ Կոռուպցիան գործում էր 100-ից 100%-ով, ու մորոք զինվորները անարգված են եղել։ Չիբուրաշկա։ Նիկոլ Վովայի Փաշինյան, մարդ, ով եկավ երկրի պաշտոնին գրեթե 90% մաքուր և հայրենանվեր մարդկանց քայլով, եկավ ժողովրդի սիրով, մարդ, ով առ այսօր հարուստ չէ, չունի դղյակներ, չունի ոչ մի ազդեցություն, ուղղակի ունի ժողովրդի աջակցություն, որն ամենահարուստ մարդուց էլ հարուստ է այդ փաստով։ Այս մարդու օրով խոսում են բոլորը, այս մարդու օրոք քննադատել կարող են բոլորը, որովհետև չի ասելու սպանեն։ Այս մարդն է ժողովրդավարության հիմքը։ Այո, պարտվել է պատերազմ, բայց կռիվ է տվել։ Այո, այսօր զինվորը դեմ դուրս չի գալիս այս մարդուն, որովհետև գիտեն, որ այս մարդը չունի մեղք, որ այս մարդը վերցրեց այդ ծանր բեռը իր վրա և պատերազմը տարավ արժանապատիվ։ Այս մարդու օրոք եկավ հավասարություն, առաջին անգամ ծառայեց երկրի ղեկավարի որդին։ Այո, անսխալ չէ այս մարդը ևս, մարդ, ում զինվորը չի քրֆում, բայց ես հավատում եմ, որ կա ապագա։ Հայաստանի Հանրապետությունում և Արցախի Հանրապետությունում կա ու լինելու է ապագա։ Միշա Դավթյան։Հաջողություն ենք մաղթում Էրիկ Ալեքսանյանին։ Փաստաբան Էրիկ Ալեքսանյանը Facebook-յան իր էջում գրել է. Այսօր ստանձնել եմ Հայաստանի Հանրապետության նախկին գլխավոր դատախազ, Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի նախագահ Աղվան Հովսեփյանի շահերի պաշտպանությունը։ Պարոն Հովսեփյանին առաջադրված մեղադրանքները ոչ միայն ապօրինի են և ունեն քաղաքական դրդապատճառներ, այլև այդ մեղադրանքների փաստական նկարագրությունները մեղադրանքի իրավաբանական կողմի հետ գտնվում են խիստ անհամապատասխանության մեջ, որի մասին մոտ օրերս առիթ կունենամ հանրությանը ավելի մանրամասն տեղեկատվություն հաղորդել։ Չորրորդ իշխանությունը գրում է. Մենք էլ մտահոգվել էինք, թե ինչու այս խոստումնալից փաստաբանը հրաժարվեց պաշտպանել Արմեն Գևորգյանին։ Մտածում էինք, որ խիշտ նարթնացել է և այլևս չի ցանկանում վարձատրվել նախկին ռեժիմի կարկառուն դեմքերի կասկածելի ճանապարհներով ձեռք բերված միջոցների հաշվին, բայց պարզվում է, պատճառն առավել քան հասարակ է։ Ավելի լավ առաջարկ է ստացել ու տրանսֆերային պատուհանի ժամանակ տեղափոխվել է այլ թիմ, որտեղ պաշտպանյալի վիճակը անհամեմատ ավելի վատ է, ինչն իր հերթին նշանակում է, որ փաստաբանական հոնորարը հաստատ ավելի մեծ կլինի։ Դե ինչ, հաջողություն մաղթենք փաստաբանին նոր մրցաշրջանում, թող այն երկար տևի, գնա վերաքնիչ, հետո վճռաբեք, հետ գա ու նորից գնա։ Մի խոսքով այնքան երկար տևի, մինչև իշխանությունները կկալանավորեն ավելի մեծ ձկան, քան Աղվան Հովսեփյանին։